Պարոն Պապիկյան, Ազատի ողբերգական դեպքից հետո ձեզ հարցուվելու հնարավորություն չի եղել եւ դուք էլ չեք խոսել այդ մասին։ Դուք ես ներողություն բախտության մեջ։ Գիտեք, ես այդ խնդրի մասին խոսել եմ առաջին օրը, այսինքն այն տեղեկատվությունը, որ ինձ փոխանցվել էր, ես կառավարության նիստին հնչեցրել եմ։ Այս փուլում որևէ բան իրավասու չեմ խոսել, որովհետև դրանով ընդանում է նախաքննություն եւ իմ ցանկացած խոսք կարող է ինչ որ որակավորում ստանալ, ես դա չեմ պատասխանելու։ Իսկ ինչ վերաբերում է խնդրին ու պատասխանատվությանը, այո, մեր բանակում այսօր խնդիրներ շատ կան եւ այդ խնդիրները եւ օբյեկտիվ են եւ սուբյեկտիվ, մի մասը ժառանգված են, մի մասը նաեւ այսօր շարունակվում են։ Բնականաբար դրանց օր առաջ լուծելու մեջ ես ունեմ իմ դերակատարումը եւ նաեւ պատասխանատվությունը, բայց թե ովքեր են մեղավոր, ինչ կերպ են մեղավոր, դա կորոշի քրեական գործը եւ դատավարությունը ամենավերջում, այլ պատասխան ես չունեմ։ Շնորհակալ եմ։